Երեք Արցախի միպը իր Facebook-յան էջում հայտարարությամբ էր հանդես եկել, որ դորում էր ձեզ, որ դադարեցնեք հացադուլը, ինչ դիրքորոշում ունեք։ Մենք զրուցեցինք Արցախի ներկայացուցիչի եւ այդ արձագանքը այսպես զուգորդելով մեր հարգանքը իրենց ուշադրությանը եւ իրենց հորդորին, մենք ասացինք, որ շատ կարեւոր է իրենց անդարձը այս ամեն ինչին, ասնեմ ասացինք, որ ինչ նպատակ հետապնդող քայլ, որ սա բովանդակում է իր մեջ, արդեն իսկ դրական ազդակներ կան երիտասարդներ, ովքեր գալիս են ու այսպես ուղիղ ասում են եկել ենք, ինչ անենք։ Մենք ասում ենք, որ ամեն օր Aysor օրինակ ժամը 7:30 հավաքվեք այստեղ, ունենում ենք համրենք քննարկում ենք, հասկանանք, կա այդ որոշիչ հատվածը, որը պատրաստ է հանձնարարություն վերցնի ու պրոցեսը այլ ձև տանի։ Դրանք իդեպ մարդիկ են մեծ մասամբ, ովքեր որ զգուշանում են կուսակցական բաբաներին մոտենել, այստեղ են գալիս։ Երեք ահագին մարդ եկել է ու ասում են, որ մենք ամեն վարկյան պատրաստ ենք դուրս գալ փողոց, ուղղակի այս X մարդու հետ չենք ուզում, սրանից չենք ուզում, բայց դուք որ ասում եք, որ անձրից վեր պետք է կանգնել ու ձեր համարձակությունը, որ այս համարձակության քայլը, որ եկել ենք ստեղ, բայց մենք գաղափարամար ենք, ոչ թե մարդկանց համար, էլի առանձին վերցած մենք իրենց հետ ինչ-որ խնդիրներ կարող ունենք, բայց ով գաղափարի հետ է, մենք այդ գաղափարի շրջանակում իրենք ենք։ Դրական ազդակներ այս առումով կան, երեք երկու միջոցառում մի ժամանակահատված ունեցավ, ազդեցությունը մի քիչ կիսվեց, բայց հուսով եմ, որ այսօր այդ մարդիկ վստահ են, որ այսօր էլի կգան, ել եմ ասում, շատ կարևոր է, որ մարդիկ են գալիս, որոնք մինչ այս չեն բանանում, չեն ուզում նույնականան այն այդ մարդկանց հետ, ոչ ասում մեզ հետ նույնականացեք, ուղղակի այդ գաղափարը ընկալեք ու այստեղ եկեք, էլի այս սա է որպես դրական ազդակ ու խնդրեցինք, որ թույլ տան, հա, որ պրոցեսը աճի, էլի, որտեղ ինքը աճող պրոցես է, էլի։ Այսինքն դուք տեսնում եք, որ ձեր ներկայությունը միտում առաջացնում, որպեսզի երիտասարդները միանան։ Նայեք, ոչ թե մեր ներկայությունը, այլ մեր մոտեցումը, այն մոտեցումը, որ մենք առաջ ենք քաշում, ինքը օբյեկտիվորեն եւ այսպես միամիտ, մի մտքով առաջարկված բանն է, էլի, ինքը այսպես, գիտես ինչ, sense չի, ինքը մի մտքով ասած առաջարկա, բավականին պարզ է, մենք էլ չգիտեմ ինչքան շիտակերպով կարողանում ենք ասում ենք, շատ տղաների, հատկապես երիտասարդների գրավում է ու գալիս են, ուղղակի միակ խնդիրն է, որ մինչև այս պահը չեն հասկացել, որ պետք է կոնկրետ մի ժամի գան, որտեղ մեկը գալիս էր, ասենք 1-ին, 1-2-ին, 1-3-ին ու sense գալի գնում էին, էլի։ Այսպես ուղղակի հիմա խնդրում ենք, որ գալի 7:30, քննարկենք, որտեղ մենք գիտենք ինչ ներուժում երիտասարդությունը եւ ինչքան իրենց այդ ներուժը կարող են դերել հանրային բարիքին ու այլ Արցախի հարցի ես մտահոգությանը, որ Արցախը չլինի Ադրբեջանի կազմում։ Եվ երեք ազգային ժողովում էր նաեւ մարդու իրավունքների պաշտպանը եւ քննադատություններ հնչեցին, որ դեռ չեն հանդիպել ձեզ եւ չեն զրուցել, որին հաջորդեց արդեն ներկայացուցիչների հանդիպումը ձեզ հետ, կասեք ինչ խոսեցիք, ինչ որոշում եղավ։ Ես պատասխան երեք այո, մեզ երեք եկել են մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից ներկայացուցիչներ, մեր հետ հանդիպել են, հասկացել են իրավիճակը, որ այս պահին այդ ծածկը չկա, որովհետև մենք չենք դիմել ոստիկանությանը, որ կա անհրաժեշտությունը, որովհետև չենք զգում դրա անհրաժեշտությունը, եւ ասել ենք, որ պատրաստվում ենք դիմել, եւ եթե դիմենք ու թույլ չտրվի, ապա այդ դեպքում իրենք թողեցին տվյալներ հետադարձ կապի համար եւ ասացին, որ 24 ժամ հասանելի են ցանկացած հարցով, մասնավորապես եթե այդ չստացվի, թույլ չտրվի, դիմենք իրենց։ Այսինքն երեք եկել են, խոսել ենք։ Ձեր ընկերը նշեց, որ դեռ կան մարդիկ, որոնք այսպես տատանվում են միանալ, չմիանալ X, այս ինչ X մարդուն։ Կասեք, ըստ ձեզ ինչ քայլեր են պակասում գաղափարական առումով, որի վերջով բոլորը միասին համախմբվեն մեկ գաղափարի շուրջ։ Գաղափարական, քաղաքական եւ քաղաքացիական հասունություն։ Դրանք են պակասում։ Դրանից շատ նաեւ ինչ որ ասես նորը, այսպես ինքը ամենաուժեղ կբանն է, բայց հայրենասիրության գիտակցումը ըստ իր նշանակության, որտեղ եթե մենք խոսում ենք հայրենիքի մասին, մենք խոսում ենք բացարձակ արժեքի մասին։ Բացարձակ արժեքը անատների մակարդակերպի չեսնում ես, կամ չես հասկանում բացարձակ արժեքը, այդ հասունության պահն է, էլի, կամ ուղղակի ուզում ես իմաստազրկ ես։ Եթե հասկանում ես, որ հայրենասիրությունը եւ հայրենիքը բացարձակ արժեք է,
Ուղղակի ոչ թե ծաղելի, այլ անհասկանալի է, որ դու անձերի մակարդակ ես իշնում, որտեվ տարածության առումով ինքը շատ էսպես հարատև բան է, իսկ այդ անկում կարա 40 հատ ղեկավար փոխվի, չի լինի, ասենք սերն էլ է բացարձակ արժեք, դու չես կարող ասես, եթե մեկը սիրո մասին վատ է գրում, ես դադարում եմ սիրելուց, պետք է սիրո մասին էս X մարդը գրի, որ ես սկսեմ սիրել, այ եթե ինքը չի գրում, ինքը եթե չի գրում սիրո մասին, ես չեմ սիրում, ծիծաղելի է միտքը, նույնը հայրենիքն է, բացարձակ արժեք, չի կարելի ասել, այ եթե ինքն է հայրենասեր, հայրենասիրության դրսևորում անում իր ձևով, ուրեմն ես դադարում եմ հայրենասերը լինելուց, պետք է այս ուրիշը լինի հայրենասեր, դա ցույց տա, որ ես նոր ասեմ, ես եմ հայրենասեր, ծիծաղելի է միտքը ինքնին։ Այսինքն մենք նաև ունենք ժամանակի խնդիր, եթե որոշ ժամանակ անցնի, մենք դուք այսինքն կգրանցեք այն արդյունքները, ինչի համար որ այսօր է այստեղ։ Դա ինչ որ դուք ասցիք, երևի ամենալավագույն բանն է, որ մենք հույս ունենք, ասում եմ, այն դրական ազդակները, որ այն դրական դիցքերը, որ մենք ստանում ենք, ու հատկանշականը, որ հենց երիտասարդներից, հենց այն երիտասարդներից, որոնք որ մինչ այս տատանվում էին, ասում եք, իրենք էստեղ են գալիս, գալիս են էստեղ ու փորձում են հասկանալ ինչ կարելի անել։ Եվ կասեք, այսօր արդեն ստուգել են ձեր ինքնազգացողությունը, ինչպես եք հիմա։ Այսօր դեռ ոչ, բայց երեք ստուգել են երեկոյան, ամեն ինչ նույնիսկ ոչ թե նորմալ, այլ ասեմ, որ լավ։ Շնորհակալություն։